որ ընկույզը մեծ քանակությամբ օգտակար նյութեր է պարունակում, ընկույզը մշկերից 2.5-ից 3 անգամ ավելի հարուստ է հանքային բաղադրությամբ։ Պարունակում է կալիում, կալցիում, մագնեզիում, ֆոսֆոր, երկաթ և այլ հանքային նյութեր։ Գրեթե բոլոր ընկույզները V և վիտամինի հզոր աղբյուր են, որն էլ հզոր կանխարգելիչ միջոց է քաղցկեղի, սրտային հիվանդությունների և մկանային համակարգի հիվանդությունների դեմ։ Եթե սրտային համակարգերի հետ կապված խնդիրներ կա, եթե կան մկանային համակարգի հետ կապված խնդիրներ, ապա կարելի է օգտագործել պարզապես մեկ բուռ ընկույզ ամեն առավոտ։ Մեկ բուռից ավել պետք չէ օգտագործել, որովհետև ինքը չափազանց շատ մեծ վիտամինային պարունակություն ունի իր մեջ։ Ընկույզը նաև արտաքին տեսքի վրա էլ է շատ լավ ազդում։ Այն օրգանիզմից հեռացնում է վնասակար նյութերը, քանի որ իր մեջ պարունակում է ֆոլաթթու։ Գիտնականները պնդում են, որ եթե ամեն առավոտ ուտենք ընկույզ, ավելի երիտասարդ կզգանք մեզ, ավելի մեծ երիտասարդություն կհաղորդի և ավելի թարմ։ Այսինքն ինքը կրճատում է ծերացման գործընթացը, եթե մենք ամեն առավոտ ուտում ենք ընկույզ։ Եթե դուք ունեք անքնություն, տառապում եք անքնության, հիմա չնայած բոլորն էլ հիմնականում անքնության են տառապում այս լարվածությունների պատճառով։ Ընկույզը կօգնի, որպեսզի հաղթահարեք անքնության դեմ, ինչպես նաև նյարդային լարվածության դեմ, այսինքն ինքը ունի հատկություն նյարդային վիճակից մեզ դուրս բերելու, այսինքն հանգստացնում է մեր լարվածությունից մեզ։ Եթե դիետաներ եք դուք պահում, այդ ժամանակ էլ կարելի է չհրաժարվել ընկույզից, որովհետև ընկույզի չափավոր օգտագործումը նույնիսկ նրանց համար, ովքեր փորձում են ազատվել ավելորդ կիլոգրամներից, չնայած այդ հանգամանքին ընկույզը բարձր կալորիականությամբ սնունդ է համարվում և դրա համար էլ դիետոլոգները խորհուրդ են տալիս ընդհանրապես չհրաժարվել ընկույզից։ Քանի որ ընկույզը հեշտությամբ չի յուրացվում, դրա համար էլ դիետոլոգները խորհուրդ չեն տալիս, որպեսզի մեկ բուռից ավել ընկույզ օգտագործենք։ Ուրեմն ընկույզը մեզ ոչ միայն կարող է ազատել լարվածությունից, անքնությունից, այլ ինքը կարող է ազատել նաև մեզ ստրեսային վիճակներից։ Եթե ուտեք ընդամենը մեկ բուռ ընկույզ, սա մոտ 2 բուռ է, այստեղ որ սեղանին ես դրել եմ։ Մեկ բուռ ընկույզ, եթե ուտեք ամեն առավոտ, ապա այն կամրապնդի ձեր իմունային համակարգը և կարող է ձեզ ուրախության պատճառ հանդիսանալ։ Այսինքն ինքը կկարգավորի մեր հոգեբանական վիճակը ևս, ապահովելով մեզ բարձր տրամադրություն։ Ճիշտ է, մտածում ենք, որ ուտելիքը չի կարող մեզ երջանկացնել, դա այդպես չէ։ Ամեն մի ուտելիք ուտելուց հետո, վայելելուց հետո, մարդու մեջ առաջանում է տարբեր զգացմունքներ։ Պիստակները ուժեղ կազդուրիչ հատկություններ ունեն, այդ պատճառով էլ դրանք շատ օգտակար են ստրեսի, դեպրեսիայի, քրոնիկ հոգնածության դեպքում։ Եթե մեզ մոտ կա նույնիսկ քրոնիկ հոգնածություն, այսինքն դուք շուտ եք հոգնում ամեն ինչից, ուրեմն ժամանակն է ուտել ընկույզ։
Իսկորական մի քանի անգամ հունական ընկույզը կարող է հետևացնել նույնիսկ ամենաուժեղ նյարդային լարվածությունը։ Այսինքն, եթե դուք գտնվում եք սուր դեպրեսիոն շրջանում, այսօր շատ շատերս ենք գտնվում, կարող ենք հաճախ ընկույզ ուտել։ Ինչու նաև կարելի է օգտագործել ընկույզ դպրոցականներին կամ ուսուցիչներին, ուսուցչուհիներին։ Ինքը նաև մտավոր գործունեություններ է խթանում։ Բացարձակապես բոլոր ընկույզները նպաստում են ուղեղի գործունեության ակտիվացման վրա, այսինքն, եթե ուտում են ընկույզ առավոտ շուտ երեխաները, դասի գնալուց առաջ կարող ենք տալ մի բուր ընկույզ, հավատացեք, որ նրանք ավելի ակտիվ կդառնան դասերը սովորելու, պատասխանելու, լսելու, արտաբերելու, խորհելու բոլոր հարցերի հետ կապված։ Բայց այս կատեգորիայի ֆավորիտը հունական ընկույզն է, բացի այն, որ հունական ընկույզը նման է մարդու ուղեղին, այն պարունակում է այնպիսի նյութեր, որոնք անհրաժեշտ են մարդու ուղեղի լիարժեք աշխատանքի համար։ Տեսեք, եթե մենք նայում ենք ընկույզը մոտից, ինքը նման է մարդու ուղեղին։ Ու նմանապես ինքը նպաստում է ուղեղի դրական գործունեությանը։ Նպաստում է լիարժեք աշխատելուն։ Ընկույզը պարգևում է վիտամիններ ողջ տարվա համար։ Ու ասեմ, որ քանի որ ընկույզը կարելի է պահել երկար ժամանակ, որպեսզի իր օգտակար հատկությունները ևս պահպանվեն, շատ կարևոր է, որ ձմեռային սեզոնին այն դնենք պարզապես սառնարանում։ Որովհետև ինքը ձմեռային սեզոնի համար է լավ, և քանի որ շատ բանջարեղեններ մշկից չկան ձմռանը, ինքը այդ պակասը լրացնում է։ Քանի որ ինչու սառնարանում դնենք, այդ մասին էլ ասեմ, որովհետև ինքը տաք սենյակային ջերմաստիճանին շուտ է փչանում, կամ էլ եթե ձեր տունը բաղ է, կարող եք բաղտեղ դնեք, չեմ կարծում, որ դա կխանգարի։ Հիմա մենք սենյակներ ունենք, որ սառնարան արժեն մեզ համար, որովհետև չենք ջեռուցում կամ շատ պաղ վիճակում ենք գտնվում։ Ընկույզը ամրապնդում է նաև դիմադրողականությունը։ Ընկույզ խորհուրդ է տրվում, որպեսզի օգտագործեն տարբեր տեսակի հիվանդությունների կանխարգելման համար։ Դրանց կանոնավոր օգտագործումը օգնում է նվազեցնել սրտանոթային հիվանդությունների ռիսկը։ Շատ ընկույզներ օգտակար են լյարդի, երիկամների և այլ հիվանդությունների դեպքում։ Բացի այդ, ընկույզը դրական ազդեցություն ունի բոլորի վրա է տարբեր հարցերում։ Սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի այս պահին կիսվել ձեզ հետ, թե ինչու կարելի է հաճախ օգտագործել ընկույզ և հատկապես առավոտյան։ Կարծում եմ, որ այս տեսանյութը մեզ բոլորիս համար էլ օգտակար է, որպեսզի ճիշտ կերակրվենք։ Հավատացեք, որ շատ ծանր կերակուրները կարող են մթագնել մեր ուղեղը, կարող են պատճառ հանդիսանալ ավելորդ հոգնածության և մենք կարող ենք շատ բաներից ետ ընկնել մեր հոգնածության, մեր մտային ոչ ակտիվ վիճակի պատճառով։ Դրա համար էլ ես կաշխատեմ նաև այսպիսի տեսանյութեր տեղադրեմ, որը կօգնեն թե մեզ և թե ձեզ, որպեսզի կարողանանք ակտիվ լինենք թե մտքով և թե մեր գործելակերպով։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայի այսօր կիսվել ձեզ հետ։ Եղեք ակտիվ, ճիշտ ծնվեք ամեն առավոտ, որպեսզի դուք խթանեք ձեր թե մտային և թե ֆիզիկական ակտիվությունը։